ազգային անվտանգության ծառայությունը երևույթին հաստատեց, որ կրկին ադրբեջանցները առաջ են եկել, հա, Հայաստանի տարածքում, ինչպես է կարձագանքում, հա, այս հաղորդագրության, ավելի վաղ վարչապետը հայտարարել էր, թե դիկային փոփոխություն չի եղել ու չէ նշվել նաև այդ առաջխաղացման մասին։ Սա ԱՍՊԱԾ-ն հաստատում է, որ հերթական ներխուժման դեպքի հետ գործ ունենք, հա։ Գիտեք, եթե ազգային անվտանգության ծառայությունը հաստատում է, իրականում իրենք տեղում դա տեսել են և ներկայացրել են մեր հանրությանը, դա նշանակում է, որ դեպքը տեղի ունեցել։ Բայց սա պետք է տեսնել այլ համաձայնագրում։ Առաջին հերթին մենք Ադրբեջանի հետ գտնվում ենք ըստ էության պատերազմական իրավիճակում, որովհետև 44 օրյա պատերազմից հետո խաղաղության դարաշրջան հայտարարած երկու կողմերը, և Ադրբեջանը և Հայաստանի Հանրապետությունը, ականատես են լինում Ադրբեջանի կողմից անընդհատ սադրանքների և հարձակողական գործողությունների, Ադրբեջանը հետևողականորեն սեղմում է օղակը և Հայաստանի Հանրապետության շուրջը և Արցախի Հանրապետության շուրջը, երկու նպատակ ունենալով, առաջինը ստանալով այն չակերտներով ասած միջանցքը, որը որ իրենք նախատեսում են և ձգտում են դրան, Սյունիքի հատվածով կապել Նախիջևան Ադրբեջանին, և երկրորդը իհարկե Արցախը հայաթափել։ Հիմա նրանք ամեն բան կարող են ասել, որ մենք պատրաստ ենք Արցախի հայ բնակչությանը ապահովել բոլոր տիպի իրավունքները, ազատությունները, բայց իրականում մենք դա տեսել ենք և խորհրդային միության ժամանակ, և առաջին պատերազմի ժամանակ, և հիմա նաև այդ ամենը տեսնում ենք։ Երկրորդը, եթե մենք գտնվում ենք Ադրբեջանի հետ պատերազմական իրավիճակում, դա նշանակում է, որ մենք մեր սահմանները յուրաքանչյուր թիս հող, յուրաքանչյուր, չգիտեմ, սանտիմետր, մետր հատված պետք է ուսումնասիրենք և կազմակերպենք մեր պաշտպանությունը, և այդ պաշտպանության կազմակերպման խնդիրը առաջերդին բանակի խնդիրն է։ Այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասում են, որ մենք պետք է փոխարինենք բանակի ստորաբաժանումները ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումներով, բայց դա կարող են անել միայն այն դեպքում, երբ որ երկու թշնամի հակառակորդ պետությունները դարձել են հարևան պետություններ և ուզում են խաղաղ համակեցությամբ ապրել իրար հետ, երբ որ ըստ էության կա խաղաղություն կողմերի միջև, բայց եթե մի կողմից դու խաղաղության դարաշրջան ես հայտարարում և ամեն ինչ ասում ես, որ դու պատրաստ ես գնալ դրան, իսկ մյուս կողմից տեսնում ենք Ադրբեջանի այսպես վարկագիծը, նրա հրետորաբանությունը, սադրանքները, կարելի ասել մարտական գործողությունները, անընդհատ հոգեբանական ճնշումները Հայաստանի վրա, նշանակում է, որ մենք դեռևս գտնում ենք պատերազմական իրավիճակում։ Ազգային անվտանգության ծառայությունը իր սահմանապահ կարողություններով չի կարող պաշտպանություն կազմակերպել այսօր Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Սա եվս մեկ անգամ փաստում է նրա մասին, որ այսօրվա իշխանությունները ապրում են մի կյանքով, որ կարծես թե Հայաստանի Արցախի հետ ոչ մի բան չի եղել, ոչ մի բան չի պատահել, Արցախի շուրջը այդ միջանցքի փակելը համապատասխան հետևությունների տեղի պետք է տա Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իմ գնահատմամբ, ինչ ես այս մի քանի տարվա ընթացքում ես տեսել եմ, կարծում եմ, որ կարող չեն կամ չեն ուզում ճիշտ գնահատել ռազմաքաղաքական իրադրությունը, աշխարհաքաղաքական զարգացումների համաձեկստում ինչ գործողություններ, իրադարձություններ կարող է լինել մեր տարածաշրջանում և հատկապես Արցախի և Հայաստանի շուրջը, և որոշել առաջնահերթությունները, իսկ մեր առաջնահերթությունները ակնհայտ է, չէ, որ անվտանգությունն է։ Եթե անվտանգությունն է մեր առաջնահերթությունը, ինչպես է ստացվում, որ Ադրբեջանը, Բաքվից եկել հասել են, չգիտեմ, տեղ գյուղ,
Իրենց հետևում չունենալով բնակեցված որևիցե մի ադրբեջանական բնակավայր, ամրապնդվում են, առաջ են գալիս, իսկ մենք մեր հետևում ունենալով բնակավայրեր, սահմանային գյուղացիների, մենակ ենք թողել ադրբեջանցիների հետ և ասում ենք տապակվեք ձեր այսպես յուղի մեջ, այսինքն առաջին հերթին մենք պետք է պաշտպանություն կազմակերպենք. Ում բաց թողումն է, ներեցեք, ինչ է, ով պետք է կանխեր միջադեպը, հա? Եվ արդյոք հետախուզական ծառայություն նախապես չէր կարող իմանալ, որ իրենք եկել են գիշերով այդտեղ ինժեներական աշխատանքներում։ Նայեք, տեսեք, իրադրության գնահատումը իրենից պարունակում է մի մեծ այսպես գործողությունների այսպես պլան, որի մեջ յուրաքանչյուրը իր դերակատարությունն ունի և հետախուզական ծառայությունը և պաշտպանություն իրականացնող ծառայությունները և հակառակորդի գործողությունները կանխարգելող զորատեսակները և հակառակորդին խոցող բոլոր ծառայությունները և գումարած դրան նաև միջազգային համագործակցությունը և բանակցությունները։ Ակնհայտ է, որ սա բաց թողում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների, թե պետական, թե ռազմական կառավարման այսպես ոլորտներում։ Պարոն Հայան, ճիշտ հասկացանք, որ ադրբեջանցների նպատակը այդ այլընտրանքային ճանապարհի վրա, այսպես ասած, ավելի տեղ ունենալ, այսինքն նրանք այսպես հաթը դնում են նաև այդ տարածքների վրա, և հիշում ենք Ալիև ասել, որ ինքը մտադիր չի այդ տարածքներից հեռանալ, այսինքն նոր առաջխաղացում են անում և այդ այլընտրանքային ճանապարհները են փորձում վերահսկել։ Ի հակադրություն նրա, որ պատերազմից հետո նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշված է եղել, որ զորքերը պետք է կանգնեն այնտեղ, որտեղ որ մարտական գործողությունները ավարտել են, և այդ պայմաններում մեր ղեկավարությունը ցուցում է տվել Սյունիքի հատվածում զորքերը հետ քաշել, Ադրբեջանի ղեկավարությունը ի հակադրություն մեր գործողությունների, Ադրբեջանի ղեկավարությունը յուրաքանչյուր մետր առաջ գալով, միլիմետր առաջ գալով պայմաններ է ստեղծում մեր սահմանների ճշգրտման գործում, այսինքն դելիմիտացիա, դեմարկացիա հետագայում իրականացնելու համար ամեն մի հողակտորը հիմք է հանդիսանալու, բանակցելու համար և շահերը առաջ տանելու համար, և Ադրբեջանի ղեկավարությունը դրա համար է ասում, իսկ ով է ասել, որ սահմաններն այստեղ են, այնտեղ են, որտեղ որ զինվորի ոտն է դրած, այնտեղ էլ սահմաններն են։ Պարոն Օհանյան, ուշագրել եմ, որ Նիկոլ Փաշինյան առավոտյան կառավարության նիստում հայտարարեց, որ ոչ մի առաջխաղացում հայկական դիրքերի, հայկական հողում տեղի չի ունեցել, մինչդեռ ԱԱՏ-ն երեկոյան արդեն այլ հայտարարություն տվեց, այս հակասություն, այո, ճշտում դիրքային փոփոխություն չի եղել, բայց ԱԱՏ-ն էլ հա դաշեշտում էր, բայց առաջխաղացման մասին խոսում են, դիրքերը ասում են ավելի հետ են, ես առաջարկում եմ, որ թող իրենց միջև այսպես բանակցեն, հակասությունը կայանում է նրանում, որ իրավիճակին չեն տիրապետում և չեն կարող որոշել ստեղծված իրավիճակից առաջնահերթությունները, բայց սա հո նոր չէ, Հայաստանի Հանրապետության ղեկավարության արտահայտություններում միշտ էլ եղել են հակասություններ, մեկը մյուսին հակասող արտահայտություններ, գործողություններ, սա հերթական այդ գործողությունն է, և ես ուզում եմ նորից ասել, որ այն պայմաններում, որոնք որ պատերազմական գործողությունների հերթական սադրանքների հիմք կարող են ձևավորել, և այն պայմաններում, երբ դու գտնում ես հակառակորդի հետ պատերազմական իրավիճակում, երկրի պաշտպանության խնդիրը բանակի խնդիրն է, սահմանապահ ծառայությունները կարող են իրենց ծառայությունը տանել խաղաղ պայմաններում, այսինքն իրենք չունեն այն կարողությունները, որ հակառակորդի սադրանքների, մանավանդ եթե լինեն հարձակողական գործողություններ, պաշտպանությունը լիարժեք իրականացնելու համար։ Ձեր կանխատեսումը որն է, ամեն դեպքում հիմա երեք ազգին ասում են, բանակցում են այն սկզբունքով, որ էսկալացիա թույլ չտան, բայց ինչ հույս ունեք, ինչ կանխատեսում ունեք, ադրբեջանցիները այսպես հլու հնազանդ հետ կքաշվեն, այդ 300 հեկտարի մասին է խոսքը տարածքների, որ իրենք այսպես ասած գրավել են։ Ես մեկ բան էլ ավելացնեմ, որ
տեսեք, պայմանավորվածությունների շրջանակներում պետք է նոր ճանապարհ կառուցվեր, նոր ճանապարհը նախագծվեր, կառուցվեր եւ այնուհետեւ բոլոր այդ փոփոխությունները լինեին, ընդ որում Միջանցքի գաղափարը առաջ տանելով, պաշտպանելով, որովհետեւ Միջանցքի մեջ ոչ միայն ճանապարհներն են, այլ գազատար, էլեկտրագծեր, կապի միջոցների ամբողջ ապահովումը։ Այստեղ եւս մեկ անգամ մենք տեսնում ենք հետեւյալը, որ հայկական կողմը, ի տարբերություն ադրբեջանական կողմի, որը արագ այդ նոր ճանապարհը կառուցել է, դրան այլընտրանք ճանապարհ չի կառուցել լիարժեք։ Իրենք ասում են, որ ապրիլի 1-ին պետք է այդ ճանապարհը բացվեր եւ այդ ճանապարհով գնան։ Այդ դեպքում ինչու է թույլ տվել կամ ինչ պայմանավորվածություններ կան հակառակորդի հետ, Ալիևի հետ, որ ասենք այդ պայմանավորվածությունները կատարեն։ Հերթական անգամ Ալիևը խախտում է։ Եվ ձեր հարցի ինչը վերջի հարցը, ես ուզում եք, որ ըստերության ասում են բանակցում են, այսպես ոչ էսկալացիա թույլ չտալու համար, այսպես ասած, նոր հանրական գործողության, այսինքն բանակցությունների ընթացքում ադրբեջանցները ռեժտու հանգիստ, այսպես ասած, հետ կգնան եւ իրավիճակը կհանդարտվի։ Ադրբեջանցիները այսօր շրջապատել են Արցախը եւ պայմանագրի ստորագրելուց հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո որքան առաջ խաղացումներ են ունեցել տարբեր հատվածներում, չթվարկեմ։ Որքան սադրանքներ են կազմակերպել, վերջին սադրանքը 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի գործողությունները եւ այսօրվա։ Ոնց կարելի է հույս կապել հակառակորդ կողմի հետ, որը որ ասենք խաղության այդ պատրվակի ներքո խաղության խապկանք է կազմակերպել հայկական կողմի նկատմամբ եւ անընդհատ սադրում է։ Իհարկե ոչ մի հույս ես չունեմ, որ իրենք բանակցությունների ընթացքում կարող են հետ վերադարձնել։ Եվ բայց այստեղ հետևությունը մեկը պետք է լինի։ Տեսեք, հետևությունը մեկ պետք է լինի։ Գիտեք, երբ մեկ անգամ ընդհանուր առմամբ խելացի մարդիկ պետք է սովորեն ուրիշների սխալների վրա։ Ոչ մի քիչ ավելի ոչ խելացիները պետք է սովորեն նաև սեփական սխալների վրա։ Բայց երբ տեսնում ես, որ քո իշխանությունները անընդհատ սխալվում են, անընդհատ թույլ են տալիս հակառակորդին առաջ գալ, սա խոսում է նրա մասին, որ ընդհանուր առմամբ կամ չեն գիտակցում, կամ նման պայմանավորվածություններ ունեն։ Հույս կապել ադրբեջանցիների, թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ կամ նկատմամբ, որ իրենք բանակցություններով հետ կարող են այսօր քաշվել, չի ստացվելու։ Եվ հենց ազգային անվտանգության ծառայության հաղորդակցության մեջ նշվում էր օրերս տեղի ունեցած պայմանավորվածության մասին, ձեր մոտ էլ հարց չի առաջացել, ի՞նչ պայմանավորվածության մասին է խոսքը, ի՞նչ են պայմանավորվել բանավոր ու ի՞նչն է հա իրենց վստահություններ շնչել իշխանություններին, որ ադրբեջանցիները կանեն այնպես, ինչպես պայմանավորվել են, խոսքը սահմանապահների կանգնման մասին է, որ երկու կողմերում պետք է տեղակայվեն։ Ճիշտն ասած, այդ հարցը ուղեկ իրենց, չգիտեմ ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Մենք տեսնում ենք հակառակը այսօր։ Ես չեմ ուզում, որ մեր ժողովուրդը վախենա դրանից, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը համախմբվի։ Եվ ժողովուրդը համախմբվի, եւ սահմանային բնակիչները համախմբվեն եւ պահանջեն այսօրվա իշխանություններից, որ իրենք իրենց սահմանները ամրապնդեն, այնինչ իրենք այսօր չեն կատարում։ Պանո Հայնյանդիեւ, մի քիչ առաջ միջադեպին եմ ուզում կարճ անդրադառնալ, ի՞նչ տեղ ունեցավ, որտեղ ձեր խմբակցության սենյակից, ձեր սենյակից, աշխատասենյակից տարան պատգամավորի իրավապահները, ի՞նչ է կատարվել, ինչու է պատգամավորին ազգային ժողովից բերման ենթարկ։ Տեսեք, այսօր պետաիրավական հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի փակ քննարկման ժամանակ կոնֆլիկտ է տեղի ունեցել մեր պատգամավորի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի միջև, եւ այդ կոնֆլիկտից հետո իրավիճակը հարթեցվել էր եւ ոստիկանությունը եկավ, ներկայացավ իմ սենյակ,
ասելով, որ Մհեր Սահակյանին ուզում են հարցակնել եւ ուզում են իրավական ընթաց տան այդ գործընթացին։ Այնինչ, եթե այդպիսի որոշում է ընդունվել, պետք է երկու ստեկ լինի, որովհետեւ իմ իմացությամբ նշված միջադեպի հրահերումը տեղի ունեցել պետաիրավական հանձնաժողովի Վլադիմիր Վարդանյանի կողմից ի սկզբանե եւ չի կարող հենց այնպես պատահել, որ Մհեր Սահակյանը հենց այնպես որոշեց, վերկացավ եւ ինչ որ կոնֆլիկտ հրահրեց կամ հարվածեց կամ չգիտեմ ինչ։ Մենք արդեն պայմանավորվել էինք ոստիկանության հետ, հրավիրեցինք Մհեր Սահակյանին, որպեսզի ինքը գնա Արաբկիր այդ ոստիկանության կենտրոն։ Այդ պահին ներս մտավ Ալեն Սիմոնյանը եւ կարելի ասել իր գործողությունները ըստ էության այս ներքին խառնաշփոթը ինքը կազմակերպեց, որովհետեւ ես դեպքի պահին այստեղ չեմ եղել, ես երբ որ եկա աշխատակազմի ղեկավարը մեր քարտուղարի Արծիկ Մինասյանի հետ զրուցում ենք եւ ես հանգստացրեցի, հարցրեցինք եւ կարող էր իրավական այդ գործընթացը շատ հանգիստ տեղի ունենալ, բայց այստեղ օգտվելով Ալեն Սիմոնյանի ներկայությունից ոստիկանության ներկայացուցիչները, ոստիկանության պետի տեղակալը ինքը սկսեց Մհեր Սահակյանին բրդբրդել, այնինչ ինչի իրավունքը ինքը չունի եւ այսպես մեծ խառնաշփոթ կազմակերպեցին իմ աշխատասենյակում եւ մեր միջանցքում, որը որ անընդունելի է։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ ոստիկանական գործողությունների մեջ իրավունքի պաշտպանություն պետք է լինի, իրենք առաջին հերթին օրենքը պետք է պահպանեն, բայց սա առաջի դեպքը չէ, չէ, ես նաև ասացի հետևյալը, երբ Վահագն Ալեքսանյանը նիստերի դահլիճում հարվածեց մեր պատգամավորին ինքը առաջ գալով եւ ուղակի հարվածեց Վահե Հակոբյանին, այդ ժամանակ ինչա ոստիկանական զորքերը լցվեցին եւ Վահագն Ալեքսանյանին ձերբակալեցին, իհարկե ոչ, միակողմանի կարելի ասել կողմնակալ մոտեցում է այս իշխանությունների օրոք նաեւ ոստիկանական գործողությունները։ Պարոն Հանյան, այս աղմուկը բաց շատ շատ, ինչպես ասում եք, հարթվել էր ամեն ինչ, հետո այսպես հիմա եթե նայեք լրահոսը ամբողջական այսպես այդ միջադեպն է եւ քաղաքականները պնդում են, որ Հայաստանի քաղաքական պատգամավորն է հարցակել, այսինքն այս Սյունիքի հետ կապված այս աղմուկը որ կա, արդյոք այս լրահոսով նրանք չեն փորձում այսպես ստվերել այն խնդիրը, որ այս պահին առաջացել է Սյունիքում, կա այսպես ինչ մտահոգություն։ Ես ուղղակի չեմ կարող ասել, բայց կարելի է ենթադրել, որ նման պահերին նրանք մշտապես ինչ որ նոր հնարքներ են մտածել մեր հանրության ուշադրությունը շեղելու համար, եւ վերջո կարող է լինել կոնֆլիկտ, աշխարի բոլոր խորհրդարաններում էլ լինում են կոնֆլիկտներ, լինում են վեճեր, լինում են բախումներ պատգամավորների միջև, որ ընդ որում ես նորից եմ ուզում, ուղղակի միայն ու միայն երկու պատգամավորի միջև է եղել այդ, որքան ես գիտեմ, երկու պատգամավորի միջև է եղել այս դվանը, վեճը, եւ իրապահ մարմինները կարող են զբաղվել։ Պարոն Հայ, դուք ասացիք, որ ինչ-որ վիճաբանություն եղել, եթե հայտնի է ձեզ թեման, ինչի շուրջ են վիճել, որ Մհեր Սահակյանը… Ես տեղեկություն չունեմ, իրապահ մարմինները կզբաղվեն, հիմա իրենք գտնվում են Արաբկիր ոստիկանության այսպես կենտրոնում։ Ընթացքում պատգամավորներ հա չի հասցրել որևէ դեպք ներկայացնել, թե ինչն է եղել պատճառը։ Ես պատասխանեցի արդեն։ Քմբից բայց հայտարարում են, որ հարցակվել է ծեցել է… Հիմա նայեք, ԿՊ-ից հայտարարում են, չէ, ես էլ ասում եմ իմ տեղեկություններով, այնինչ պատգամավորները տեղեկացրել են, նման կոնֆլիկտային իրավիճակ, բարձր տոնով խոսակցություն, ձերքը սեղանին խփել, առաջին հերթին քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի կողմից է եղել եւ այնուհետեւ տեղի ունեցել այդ կոնֆլիկտը, բայց երբ որ կոնֆլիկտը արդեն հարթված է
եւ ոստիկանությունը եւ նաեւ ազգային ժողովի ղեկավարությունը գալիս նորից այսպես հրահրում են, բորբոքում են, գալիս նորից հրահրում են, իմ համար անընդունելի է, որովհետեւ այդ ամեն ինչի ընթացքը հետագա պետք է տեղի ունենա իրավունքի շրջանակներում, օրենքի շրջանակներում եւ մանավանդ որ Մհեր Սահակյանը չերել հրաժարվում, որ ինքը դուրս գա եւ ոստիկանների հետ գնա արաբքիր կենտրոն։ Պարոն Օհանյան, ձևակերպում են դվելացրուն հարվածել ու փախել է։ Ես այդ մասին չեմ կարող ասել, որովհետեւ տեղում չեմ եղել եւ այդպիսի տեղեկություններ ես չունեմ։ Ուղղակի դատելով իրենց հայտարարությունից տպավորություն է, որ Վլադիմիր Վարդանյանը իր համար նստած էր, Մհեր Սահակյանը եկավ, խփեց, փախավ։ Ես դες բացատրեցի, ինչ է տեղ ունեցել։ Նորից կրկնեմ, իմ տեղեկությամբ, անիշ մեր պատգամավորները ասել են, բարձր տոնով խոսակցություն, հրահրիչ գործողություններ, ձերքը սեղանին խփել, սեղանից վեր կենալ, ինքը առաջինը մոտենալը եղել է իրենց կողմից։ Դրանից հետո թե ինչ է տեղ ունեցել, կա իրավական գործընթաց, թե իրավապահ մարմինները թող զբաղվեն, բայց իմ համար անընդունելի է, երբ որ իրավապահները գալիս են իմ աշխատասենյակում, իրենք են հրահրում, պատգամավորներին հրում, չգիտեմ, օգտվելով Ալեն Սիմոնյանի այստեղ ներկայությունից, ցույց տալով իրենց այսպես նվիրվածություն այսօրվա իշխանություններին։